Կանանց տոները նշելը իհարկե բավականին հեշտ է, եթե դուք շրջապատված եք ձեր ընկերներով, հարազատներով կամ ձեր կողքին է ամուսինը կամ սիրելին։ Իսկ ինչ անել, եթե ինչ-որ պատճառներով այս օրերին դուք միայնակ եք։ Ես այսօր որոշել եմ ապացուցել, որ անգամ եթե դու տանը մենակ ես, միևնույն է, անկողնուց պետք է վեր կենալ եւ անպայման նշել քո տոնը։ Մի փոքր մեյքափ, վարսահարդարում, եւ մենք պատրաստ ենք, դուրս ենք գալիս տանից եւ շրջում Երևանի փողոցներով, նույնիսկ եթե եղանակն այնքան վատն է, ինչպես այսօր։ Նույնիսկ եթե եղանակը այնքան անձրևոտ է, որքան այսօր, միևնույն է, հագնում եք ձեր ամենագեղեցիկ զգեստն ու ձեր օրը տոն դարձնում։ Հատկապես, որ անձրևին Երևանը շատ ավելի գեղեցիկ է։ Եթե տոնի կապակցությամբ ձեզ ոչ ոք դեռ նվեր չի գնել, դուք մի սպասեք, ինքներդ ձեզ անպայման ինչ-որ բան նվիրեք։ Հատկապես անձրևոտ եղանակին օրը տոն դարձնելու համար կարևոր նախապայմաններից մեկը տաք սուրճն է, կամ եթե թե եք նախընտրում թեյը։ Տոնական օրվա հրաշալի ավարտ կարող են լինել ինչպես սիրելի ֆիլմը կամ սերիալը, այնպես էլ լավ գիրքը։ Այնպես որ ես կօգտվեմ առիթից, որ կանանց տոների հետ կապված երևանյան գրեթե բոլոր գրախանութներում այսօր զեղչեր են, եւ ինձ մի նոր հետաքրքիր գիրք կառնեմ։ Տոնական օրը ես որոշեցի ամփոփել Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ստեփան Շաքարյանի ջազային համերգով։ Ինչպես ավարտել ձեր օրը, կարող եք որոշել ինքներդ։ Դուք դիտում եք Պոպկորնը, ձեզ հետ Վեգա Անդրեասյաններ։